Să hire vă căuțiun să amăm. Ruhă ta mir. Nici o ară o tărșă mână că răsți ne mi ușă în mâine. Catalizator. Crisis. Şârgea d-arţa în pah. Dima drum. Anverea d-arţ ghet. Petorluţun. Dues hastat vites. Sunt spaher. Duhă, hascărum ești, întâi du hânăravuluțiun ունես մտքերդ իրականություն դարձնել, պատկերներ ստեղծել, զգացմունքներ փոխանցել, ուրիշ մարդկանց ոգեշնչել. Դենայի, վերցնենք օրինակ իմ ու ոզնու կոնֆլիկտը. Գոնե գիտես քանի շերտի է բաժանված? Սոցիալական, միջտեսակային, բայց ի՞նչ թեմայա սերը. Դա ամեն մեկը չի կարող նկարագրել. Ի նկատի ունեմ դա շատ խոր հասկացություն է. Դե դու էլ ստեղծել ես արխիտիպեր, որպեսզի ամեն մեկը կարողանա իրեն ասացածնել. Տես, ասում եմ չէ, նորմալ գրող ես. Իր կոթված դեմքով նստես. Քեզնից ոչ ոք չի խլել գրելու հնարավորությունը. Ինչի մասին գրելու հնարավորությունը? Բարեկամս,
յուրահատուկ լինելու հույսդ մի կորցր։ Դու պետք է սուր պահեր ավելացնես քո ստեղծագործությունների մեջ, ինչպես դասականները։ Սուր պահեր։ Ու ինչ ա տալիս սրությունն այս կյանքում։ Ընկերի, մեզ մոտ, այսինքն արվեստագետների մոտ, կյանքը կրկես է, դրամա, դավաճանություն, իրադարձությունների շրջադարձ։ Մեզնից յուրաքանչյուրն անցնում է սրա միջով, մենք ասես քամի, գալիս ենք ու անցնում մարդկանց ճակատագրերի միջով։ Դատարկությունը չես կարող քողարկել, պարզապես արհամարելով այն, ժամանակն է հասկանաս, թե դու ինչու ես կրում։ Հավատը կինոյի նկատմամբ դեռ չի կորել։ Ոչ հավատը դեպի Մուսան, ոչ էլ դեպի ինչ-որ ուրիշ բան չօգնեց մեր հերոսին ստեղծել այն, ինչ լավ հիմք կհանդիսանար գեղարվեստական ֆիլմ նկարելու համար։ Չնայած նրան, որ մեր հերոսը իրեն տրված կարճ ժամանակահատվածում կորցրեց լիքը հնարավորություններ ու սկսեց անել այն, ինչ անում են մոլորված մարդիկ, նա իրեն այդպես էլ համարում էր։